Սիրելի իմ ժողովուրդ, երիտասարդության բաղադրատոմս, խնդրում եմ տարածեք եւ հենց վաղը կատարեք հենց այս թուրմը, պատրաստեք եւ սկսեք։ Ուրեմն, 1 բաժակ գազարի հյութ, 1 բաժակ բազուկի հյութ եւ 1 բաժակ բողկի հյութ։ Լցնում ենք 1 լիտր օղու մեջ, օղին պետք է լինի որակով, խառնում ենք եւ ավելացնում 1 բաժակ մաքուր մեղր։ Հետո 3 հատ լիմոնի հյութ ենք ավելացնում։ Այս բոլորը խառնելուց հետո թողնում ենք 2-3 օր սառնարանում եւ օգտագործում 2-ից 3 ճաշի գդալ ամեն օր սոված վիճակով 3 անգամ՝ առավոտյան, կեսօրին, մինչ հաց ուտելը եւ երեկոյան քնելուց 3 ժամ առաջ։ 1 ամիս հետո կտեսնեք ինչպիսի վիճակ է ձեր մոտ։ Ինքնազգացողությունը լավանում է, լյարդի ֆունկցիան լավանում է, անոթների վիճակը լավանում է, գլխի անոթների վիճակը կարգավորվում է, արյան շրջանառությունը լավանում է, հիշողությունը նույնպես։ Սիրելիներս, անպայման խոսեք ձեր բժիշկների հետ։ Հետո նոր կատարեք, որովհետև եթե դեղորայք եք օգտագործում, իրենց խորհուրդը պարտադիր է։